Amut չունեն իրանք, ամոթ։ Բերը թավոսեն նկել է։ Մայրերի այրիների դեմն է կանգնել, ամոթ ունեցեք, ամոթ։ Ամոթ, հասար ամոթ։ Եկել եք Նիկոլի 2.5 տարվա արածը տեսնեք, արդյունքն եք եկել տենալու։ Լավ եք արել, եկեք ամաչեք ու գնացեք։ Շատ ճիշտ եք արել։ 2.5 տարի այս երեխեքի համար։ Զովե, այդ թուրքին մի պաշտպանեք, ձեր ցավը տանեմ։ Մի պաշտպանեք այդ թուրքին։ Հասարներով ու մեն մեջ կմաղում ու դասալիքին պիտես որ
կլինեին, ոչ թե համաս գեսի տակ բախվեին, այդ կլներ իսկական ճիշտը, այդ տղա սադրի, համաս գեսը հակել են այդ Երևանը կգրավ է, համար է, սադրի է, հետ է գրիգոր կպարվան է, լսկե, ժայի այնի կոնս դեղ Ին կազար երեխա է զոպ է են եք տազանիքին կպարտպան է, հետ մուշկի, անամոտն է, գետինը մատնի։